Նախքան վարժություններ լուծելը, հիշենք, որ երկու թվերի գումարի քառակուսին հավասար է առաջին թվի քառակուսում գումարած առաջին և երկրորդ թվերի կրկնապատիկ արտադրյալը գումարած երկրորդ թվի քառակուսին։ A plus B բարձրացրած քառակուսի հավասար է A-ի քառակուսի գումարած 2 անգամ A անգամ B գումարած B քառակուսի։ Երկու թվերի տարբերության քառակուսին հավասար է առաջին թվի քառակուսուց հանած առաջին և երկրորդ թվերի կրկնապատիկ արտադրյալը գումարած երկրորդ թվի քառակուսին։ A minus B բարձրացրած քառակուսին հավասար է A քառակուսուց հանած 2 անգամ A անգամ B գումարած B քառակուսի։ Լուծենք վարժություն 190-ի D օրինակը։ Արտահայտությունը ձևափոխեք կատարյալ տեսքի բազմանդամի։ 4 անգամ փակագծերում M-2N բարձրացրած քառակուսի հանած 3 անգամ փակագծերում 3M գումարած N բարձրացրած քառակուսի հավասար է։ Ինչպես տեսնում ենք, այս արտահայտության մեջ ունենք և երկանդամի տարբերության քառակուսի և երկանդամի գումարի քառակուսի։ Ուրեմն կօգտվենք երկանդամի գումարի քառակուսու բանաձևից և երկանդամի տարբերության քառակուսու բանաձևից։ Գրենք 4 անգամ M-2N բարձրացրած քառակուսին հավասար է M-ի քառակուսու ցանած 2 անգամ առաջին անդամ, այսինքն M անգամ երկրորդ անդամ, այսինքն 2N գումարած երկրորդ անդամի քառակուսի, այսինքն 2 անգամ N բարձրացրած քառակուսի հանած 3 անգամ 3M գումարած N բարձրացրած քառակուսի։ Կօգտվենք երկանդամի գումարի քառակուսու բանաձևից։ Կունենանք 3M բարձրացրած քառակուսի գումարած 2 անգամ 3M անգամ N գումարած N-ի քառակուսի հավասար է։ Գրենք 4 անգամ փակագծերում M-ի քառակուսու ցանած 2 անգամ 2 4 կունենանք 4 անգամ M անգամ N 4M N գումարած 2N-ը բարձրացրած քառակուսի հավասար է 4N քառակուսի հանած 3 անգամ փակագծերում 3M-ը բարձրացրած քառակուսի հավասար է 9M-ի քառակուսի գումարած 2 անգամ 3 հավասար է 6-ի անգամ M N գումարած N քառակուսի։ Այժմ բացենք փակագծերը, 4-ը բազմապատկենք փակագծերում գտնվող յուրաքանչյուր անդամի հետ, կունենանք 4M քառակուսի հանած 4 անգամ 4 16 անգամ M անգամ N գումարած 4 անգամ 4 16 N քառակուսի հանած 3 անգամ 9 հավասար է 27 M քառակուսի հանած 3 անգամ 6 18 M N և -3-ը բազմապատկած
plus n caracusov, havasare minus 3 n caracusi. Havasare. Հիմա կատարենք նման անդամների միացում. 4m քառակուսի հանած 27m քառակուսի հավասար է մինուս 23m քառակուսի 16n քառակուսի հանած 3n քառակուսի հավասար է 13 n քառակուսի մինուս 16mn մինուս 18mn հավասար է մինուս 34mn